գիտեք, լեմ մենք ունենք պաշտոնական հաղորդակցություն, ասված տրված Սերսարքսյանի բերանով, որ ինքը Կազանում տվել է համաձայնություն Կազանի փաստաթղթին։ Եվ մենք գիտենք այդ փաստաթուղթն ինչա, դա էլ է դարձված։ Հետևաբար մենք դրանից պիտի շարժվենք, այսինքն եթե այնտեղ նախատեսում, ասենք ռուսական ծրագիրը նախատեսում է 7 շրջանների հանձնումը, հետո ինչ որ կարգավիճակի շուրջ ինչ որ խոսակցություններ, ուրեմն ռուսական կողմն է առաջարկում, այսինքն մենք ինչից ենք ենթադրում, որ ռուսական կողմը պիտի ուրիշ բան առաջարկի, մարդիկ ասում են, սա իա ձեր նախագահն տվել է համաձայնություն, ինչ է ուզում, սա շուրջներ գրում է բանակցությունները, քննարկում է ավելի շատ մյուս մանրամասներ են քննարկում, այսինքն մյուս մանրամասները, բայց դեռ արդեն մյուս մանրամասները իրական չեն ինձ համար, որովհետև եթե տարածքները հանձնվեն, վստահաբար բանը ոչ հանրաքվեին կհասնի, ոչ վիճակի, ոչ փաստաբան հասկանում են, այսինքն համատիմ անգամ էստեղ ես ասել եմ, նորից եմ կրկնում, սա Լեռնային Ղարաբաղի հակամարտություն չէ, սա հայ-թուրքական դիմակայությունն է լայն առումով, և թուրքական աշխարհի խնդիրն է վերացնել հայոց պետականությունը որպես այդպիսի։ Այսինքն եթե պետությունն ասեր, գիտեք, քանի որ հարցի լուծում չկա, Ալիևը անգամ սրան չի համաձայնում, հետևաբար ես փոխում եմ իմ ռազմավարությունը, չգիտեմ, Ադրբեջանի զրկել իր նավթագազային արտահանման հնարավորություններից, կամ փողի հիմնական աղբյուրից, հետևաբար կներեք, բայց ես պիտի ռմբակոծեմ և գնդակոծեմ կամ գրավեմ նավթամուղն ու գազամուղը, որտեղ ինձ այլ ընտրանք չի փոխվում, այսինքն ես պատերազմում։ Դա մեծ հնարավոր առնակ մեզ համար ապրիլյան դեպքերը լավ հնարավորություն է հետ կանգնելու մադրիդյան սկզբունքներից և սկզբունքների լավ հարստված բանից, Կազանի փաստաթղթից, մենք դա էլ չարեցինք։ Մենք անգամ չարեցինք այն նախապայմանները, ինչ որ մենք էինք առաջադրել։ Եթե հիշում եք, Սերժ Սարգսյանն ինքը ասաց, որ բանակցությունները չեն վերսկսվի, քանի չի վերականգնվել ես այսպես ասած մինչ ապրիլյան 2-ի դիրքերը, դա չի վերականգնվել, մենք ընդունում ենք, որ բանը 800 հեկտար գործել է, քանի դեռ ոնց ասած հայտարարություն չի արել և Ադրբեջանը չի դատապարտվել, դա էլ չի արել, և այլն, ոսկե այս մասին է, այսինքն նման քաղաքականությունը դրա համար ես արդյունք չի տա, դրա համար ասացի կրկնում եմ այն ինքը, եթե գումարենիները մնում են անփոփոխ, գումարը կմնա անփոփոխ, այսինքն այդ հայտարարությունները եղան անպատվորքով, բայց արդյունքներ չէ, այս նորից եմ կրկնում, որ երկրորդ Իվանանյան պատերազմից հետո Իսրայելում ստեղծվեց 50 անկախ հանձնաժողով, 50, որոնցից յուրաքանչյուրը մի ոլորտ է ուսումնասիրում, այդ թվում նաև մեղադրանք ներկայացրեց վարչապետին, իրենք հենց առաջի դեպքի։ Հիմա դուք պատկերացրու եք Հայաստանում անգամ եթե ստեղծվի հանձնաժողով, որը հանձնաժողով Սերժ Սարգսյանին մեղադրանք ներկայացնի, որ օրինակի համար սխալ դրամաններ ա դրել։ Եվ խոսքը կոռուպցիայի և բանի մասին չէ, փողեր ուտելու մասին։ Խոսքը նրա մասին է, օրինակի համար, ասենք շտաբի պետը ուշացրել է հրաման տալ ինչ-որ մի տեղ, պաշտպանության նախարարը լավ չի գնահատել ցամաքային զորքերի հնարավորությունները, որտեղ ինքը օդաչու է, այսինքն նման մեղ, եւ նման մեղադրանքների պատճառով հետագայում արդյոք հրաժարական տվեցին, այնտեղ եթե հանկարծ խոս գնար, որ փողը հատկացվել բանակին եւ տեղ չի ասի, բոլորը բանտում կայտնվում, հիշեցնեմ ձեզ, որ նույն օրմերտ այդ նույն վարչապետ հետո բանտում հայտնվեց Երուսաղեմի քաղաքապետ եղած ժամանակ կաշակ վերցնելու համար, 6 տարի տվեցին, 18 ամիս նստեց, դուրս եկավ։ Հիմա մենք պատկերացնենք, որևէ քաղաքապետ այն վարչապետ դառնալուց հետո նստի բանտ կաշարկ վերցնելու համար, այսինքն դեր քանի դեռ մենք չունենք նման պետականություն, հասարակություն, որտեղ ունենանք անկախ հանձնաժողով, որտեղ մարդիկ օրենքի առջև պատասխան տան, չեն բանանելու այդտեղ, քանի որ այսօր այդ օրն է, տասնամյակն է, հյուսիսային այդ օկրուգի հրամանատարը հենց պատերազմից անմիջապես հետո հրաժարական տվեց, որտեղ ասեց 127 զինվոր է մեր մահացել, 34 օրվա պատերազմի մեջ հարձակողական, ասեց ես չեմ կարող որպես գեներալ ինձ պատիվ չի բերում դրանց հետո մնալ բան, ես ուսադրել եմ կրել, մեր որևէ գեներալ կամավոր հրաժարական տվեց, ասեց իմ խղճի վրա ծանրացածը, երեք օրում մենք այնքան զոհենք տվել, ինչքան իրանք 30 օր հարձակողական պատերազմի ժամանակ, և իրանք սա գնահատում են հենց ամենաանհաջող պատերազմը, անհաջող զոհերի թվով, որտեղ իրենք իրենց խնդիրները լուծել են, իսկ մենք մենք ասում ենք որպես հաջողություն ես ապրել ապտել, ասում ենք գիտեք ինչ կա, իրանք ուզում էին
գրավեին ավելի շատ, գրավեցին ավելի քիչ։ Բայց գրավեցին, չէ՞։ Ես ուզում եմ հիշեցնել ձեզ Սերյան Ռոմանյանի բազմաթիվ արած հայտարարությունները, որ պատերազմի դեպքում մենք կտեղափոխենք պատերազմը Ադրբեջանի տարածք, երբ պատժել դասվել է։ Բա ո՞ր է հետևությունը։ Ինքը չկատարել իր խոսքը։ Եվ ոչ մի հետևություն չեղավ, այսինքն մարդկանց գիտեք ինչ հետաքրքիր իրավիճակ ամ ես մոտ։ Պաշտոնյաները, զինվորական և քաղաքացիական, կարող են տարբեր տեսակի հայտարարություններ անել, ես չեմ ասում նաև ուսակցությունների իրենց այսպես ասած ընտրությունների ժամանակ գնալու ծրագրով, և դա չկատարելու համար պատասխանատվություն չկրել։ Այսինքն խոսքը դառել է ինչ-որ անարժեք մի բան։ Իսկ քաղաքականության մեջ խոսքը ամենակարևոր բաներից մեկը, ասեցիր, պիտի անես։